Irdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը ForPost Handmanket տարածքով ավելի մեծ պետություն ունենալու համար, թե մեխանիզմ իր միջազգայինորեն ճանաչված տարածքում սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար։ Այն ընկալման, որ բարեկեցության անբաժանելի տարերն են լավ ապրուստը, ազատությունը, արդարությունը, անվտանգությունը։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համոզմունքս այն է, որ մեր ժողովուրդը շատ վաղուց է կատարել իր ընտրությունը՝ հոգուտ իրական Հայաստանի։ Բայց մենք տարբեր ժամանակներում կառավարող ներս նրան չենք լսել, այլ ըստ էության մեր ժողովրդին պարտադրել ենք ապրել պատմական ցիկլի մեջ։ Հենց սրա համար է, որ պետք է ներողություն խնդրենք մեր ժողովրդից, ու ես խնդրում եմ իմ բաժին ներողությունը, գրել է Փաշինյանը։ Մեկնարկել է Ֆրանսիայի, Եվրոպայի և Արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեի այցը Հայաստան։ Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը Ֆրանսիայի գործընկերոջ հետ ասուլիսում անդրադարձել է խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններին։ Ուզում են վերահաստատել Հայաստանի Հանրապետության ամուր նվիրվածությունը խաղաղության օրակարգին, ասել է նա, հիշեցնելով, որ Ադրբեջանին են փոխանցվել հերթական խմբագրական առաջարկները։ Նա առանձնացրել է Ֆրանսիայի աջակցությունը խաղաղության հաստատման տեսլականին։ Պատրաստ ենք ստորագրել խաղաղության համաձայնագիրը, այն տեքստը, որը համաձայնեցված է Հայաստանի և Ադրբեջանի միջև, համաձայնագիր, որով երկու երկրները միմյանց տարածքային ամբողջականությունը կճանաչեն Ալմաթայի հռչակագրի հիման վրա, ասել է Միրզոյանը։ Տեղակեք, որ փոխանցել ենք մեր հերթական խմբագրական առաջարկները, որում բացառապես փոխհամաձայնեցված արդեն Հայաստանի և Ադրբեջանի միջև փոխհամաձայնեցված տեքստ է։ Կրկին ուզում եմ, տարբեր շատ գործընկերներ տարբեր փուլերում ներկա են եղել այս գործընթացին, նկատի եմ գործընկեր պետություններ, բայց ուզում եմ նորից նշել Ֆրանսիայի աջակցությունը այս գործընթացին Հայաստանին, Ֆրանսիայի աջակցությունը խաղաղության հաստատմանը այդ տեսլականին, և այս ամենի համար ևս ուզում եմ և մեր իրախտիկը հայտնել, և ասել, որ այդ աջակցությունը շատ զգալի է և կարևոր։ Կրկին, մենք օր առաջ ամփոփելով ասեմ, պատրաստ ենք ստորագրել խաղաղության համաձայնագիրը, այն տեքստը, որ արդեն համաձայնեցված է Ադրբեջանի և Հայաստանի միջև, համաձայնագիր, որը ըստ էության կճանաչի երկու երկրները միմյանց տարածքային ամբողջականությունը, կճանաչեն Ալմաթայի հռչակագրի հիման վրա մի փաստաթուղթ, որը սահմանում էր ի թիվս այլ բաների, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանները, դրանք այն սահմաններն են, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության շրջանում դրա փլուզման պահին երկու երկրների միջև։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով մեկնել է Վրաստան։ Այս մասին հայտնում է վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո տեղի է ունենալու Նիկոլ Փաշինյանի և Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի առանձնազրույցը, այնուհետև քննարկումները կշարունակվեն ընդլայնված կազմով։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հեռախոսազրույցի վերաբերյալ։ Բլինքենը վերահաստատել է Հայաստանի և Ադրբեջանի միջև տևական և արժանապատիվ խաղաղության հաստատման կարևորությունը։ Պետքարտուղար Բլինքենը ողջունել է կողմերի միջև վերջերս տեղի ունեցած առաջընթացը, այդ թվում սահմանազատման վերաբերյալ համաձայնության ձեռքբերումը։ Պետքարտուղար Բլինքենը և վարչապետ Փաշինյանը քննարկել են Միացյալ Նահանգների և Հայաստանի միջև ընդլայնվող հարաբերությունները, այդ թվում էներգետիկայի, առևտրի ներդրումների և կրթության ոլորտներում գործակցությունը, ասված է պետքարտուղարության հաղորդագրության մեջ։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովի անդամ Ֆադա Հոսեին Մալեքին հայտարարել է, որ Ռուսաստանը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ պնդումներ է անում, ինչը բացարձակապես ընդունելի չէ Իրանի ժողովրդի և խորհրդարանի համար։ Նա Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը կոչ է արել, խիստ նախազգուշացում անել ռուսական կողմին։ Թուրքիայում ԱՄՆ դեսպանատունը մեկնաբանելով BRICS-ին միանալու Անկարայի մտադրությունը, ասել, որ երկիրը կարող է հարաբերություններ հաստատել, ում հետ ցանկանում է, մինչդեռ Վաշինգտոնը վստահ է ՆԱՏՕ-ի իր դաշնակցի հետ երկկողմ հարաբերություններում։ Թուրքիան ինքնիշխան և անկախ պետություն է։ Նա կարող է կապեր հաստատել, ում հետ ցանկանում է։ Մենք վստահում ենք Թուրքիայի հետ մեր երկկողմ պաշտպանական հարաբերություններին, որպես ՆԱՏՕ-ի ուժեղ գործընկեր։
Բելգորոդի մարզը հայտնվել է ուկրաինական զինված ուժերի անօթաչուների կրակի տակ, ինտենսիվ հրետակոծությունից հետո բնակելի տարածքներ ու ավտոմեքենաներ են հրդեվել, դատելով դեպքի վայրից նկարահանված կադրերից հարվածի հետևանքով գրեթե ամբողջությամբ ավերվել են հարվածի տակ հայտնված տան պատուհանների տակ կայանված մեքենաները։ Մինչ այդ էլ ուկրաինական ԱԹՍ-ները գնդակոծել են Բելգորոդի շրջանի Մայրուղին, արդյունքում 4 մարդ է վիրավորվել։ Ուկրաինայի կառավարությունը պետք է դառնա առաջատար ու Ուկրաինայում պատերազմի ավարտի հարցում խաղաղության ծրագիրը չպետք է պարտադրվի երկրին դրսից։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերի խորհրդական Ջեյք Սալիվանը։ Նա նշել է, որ ցանկացած խաղաղ նախաձեռնություն, որը հակասում է ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, արդար և կայուն չի լինի։ Ես կարծում եմ, որ խաղաղության ցանկացած ծրագիր, որը նպատակ ունի էապես խաղաղություն պարտադրել Ուկրաինայի ժողովրդին, որը հակասում է ինքնիշխանության և տարածքային ամբողջականության ժողովրդավարության ու ազատության հիմնարար սկզբունքներին արդար և կայուն չէ, ասել է Սալիվանը։ ԱՄՆ նախկին նախագահ, նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի գոլֆակումբի մոտակայքում կրակոցներ են հնչել։ Fox News հեռուստալիքի տվյալներով ենթադրյալ կասկածյալը Թրամփից 270-ից 450 մետր հեռավորության վրա է եղել։ ԱՄՆ նախագահը հայտնել է, որ միջադեպի հետևանքով տուժածներ չկան։ Միջադեպի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Թրամփի հետ հնարավոր մահափորձից հետո ԱՄՆ գործող նախագահ Ջո Բայդենը և փոխնախագահ ԱՄՆ նախագահի թեկնածու Քամալա Հարիսը տեղեկացվել են կատարվածի մասին։ Բայդենը հայտարարել է գաղտնի ծառայությանն ապահովել Թրամփի պաշտպանության համար անհրաժեշտ ամեն ինչով, մինչդեռ Հարիսը հայտարարել է, որ Թրամփի դեմ մահապորձը չպետք է էլ ավելի մեծ բռնության հանգեցնի։ Միջադեպին անդրադարձել է նաև ամերիկացի ձեռնարկատեր Իլոն Մասկը, ընդգծելով, որ Բայդենի ու Հարիսի դեմ որևէ մեկը մահապորձ չի իրականացրել, մինչդեռ սա արդեն երկրորդ մահապորձն է Թրամփի դեմ։ Չինաստանի Շանհայ քաղաք հասած Բեբինկա թայֆունը ամենաուժեղն է 1949 թվականից ի վեր։ Ակնկալվում է, որ թայֆունը մոտ 25 կիլոմետր ժամարագությամբ կշարունակի շարժվել դեպի հյուսիս-արևմուտք։ Չինաստանի կենտրոնական օդերևութաբանական վարչությունը սահմանել է թայֆունի նախազգուշացման ամենաբարձր կարմիր մակարդակ։ Թռիչքները դադարեցվել են։ Շանհայում արագընթաց մայրուղիները փակ են։ Հսկողության տակ գտնվող ճանապարհներին սահմանված է ժամում 40 կիլոմետր արագություն։ Արևմտյան Լեհաստանում ջրհեղեղը 2 մարդու կյանք է խլել, տղամարդու դին հայտնաբերել են ջրառի մեջ, ոստիկանությունը պարզում է դեպքի հանգամանքները։ Վիճակահարավային Լեհաստանում շատ ավելի բարդ է, ջրի տակ են հայտնվել բազմաթիվ համայնքներ, որոնցից մի քանիսը, օրինակ Ստրոնշելսկեն, որտեղ ապրում է 600 մարդ, մնում են աշխարից բոլորովին կտրված։ Էստոնացի ակրոբատ Յան Ռուզը դարձել է առաջին մարդը, ով լարախաղացով քայլել է աշխարհի մի ծայրից մյուսը, այդպիսով անցնելով Ստամբուլի Բոսֆորի նեղուցը, որը բաժանում է Ասիան և Եվրոպան։ Սա պատմական քայլ է։ Ստամբուլում Բոսֆորի նեղուցի երկարությունը ընդամենը 30 կիլոմետր է, իսկ լայնությունը 700-ից 3700 մետր։ Այն կապում է Սև ծովը Մարմարի ծովի հետ, իսկ Դարդանելի հետ միասին միջերկրական ծովի հետ։ Նեղուցի ափերը պատկանում են մեկ պետության՝ Թուրքիային։ Ստամբուլը գտնվում է Բոսֆորի երկու կողմում, աշխարհի միակ քաղաքը, որը միաժամանակ գտնվում է Եվրոպայում և Ասիայում։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տիգրան Ավինյանն անդրադարձել է անձրևների պատճառով ստեղծված վիճակին, նշել, որ ջրահեռացման համակարգը Երևանի քաղաքապետարանի տիրապետության տակ չէ, այս համակարգը մեր տիրապետության տակ չէ։ Վերջին 2 տարում է, որ մենք առհասարակ սկսել ենք համակարգում ներդրումներ անել։ 2 տարի է, ինչ Երևան քաղաքը կոյուղի է կառուցում, բայց նաև պետք է հաշվի առնենք, որ սրանք ոչ սովորական հեղեղումներ են, և աշխարհի տարբեր քաղաքներում այդ նույն խնդիրներն են առաջանում, ասել է Ավինյանը։ Հիշեցնենք, որ նա հայտարարել է, որ այս շաբաթ կառավարությունում այս թեմայով քննարկումներ կան։ Հարկը թաքցրիր, ճաղերի հետևը կգնաս։ Տնտեսվարողների հասարակական հատվածի ուշադրության կենտրոնում կրկին քրեական օրենսգրքում փոփոխություններն են, որոնցով նախատեսվում է քրեական պատասխանատվություն ընդհուպ կալանք ազատազրկում մինչև 6 տարի ժամկետով այն տնտեսվարողին, ով 10 միլիոն դրամ և ավելի հարկ կթաքցնի։ Ոլորտի մասնագետները առաջարկել են Պեկին գոնե անփոփոխ թողնել խրախուսական նորմը, այսինքն ազատազրկման փոխարեն տնտեսվարողի համար հարկերը վճարելու հնարավորություն ստեղծել։
Դժվար է պատկերացնել, որ կգտնի որևէ անձ, որը կդատապարտվի ազատազրկման եւ միաժամանակ կամովին կվճարի նաեւ չվճարած հարկի գումարները։ Եթե ՊԿ-ը իրականում մտահոգված է հարկերի հավաքագրմամբ եւ հարկային կարգապահության բարձրացմամբ, ապա պետք է զերծ մնա այս նախաձեռնությունից։ Մասնագետի դիտարկմամբ օրենքի փոփոխությունը լրացուցիչ վարչական ջանքեր ու ռեսուրսներ կպահանջի ՊԿ-ից տնտեսվարողների հարկային պարտավորությունների կատարումն ապահովելու համար։ Գրվի է սպակ, որ դեպքերում խրախուսական նորմը չի գործելու։ Քանի խրախուսական նորմը կար, մարդկանց են, որ ասում են, հարցի ակտուալությունը այդքան մեծ չէ։ Հենց այս ամեն ինչը ներկայացրեցինք, որ ինչու է ՊԿ-ը հրաժարվում նվազագույն վարչարական ծախսերով, այն է խրախուսական նորմերի ուժով հասնելու հարկերի վճարմանը։ Խրախուսական նորմը հանելով ինչ կանխատեսումներ կան, էլի կբերի դա հարկային կարգապահության բարձրացմանը, այդ հարցին պատասխան չտրվեց, որովհետև չէին ուսումնասիրել։ Մասնագետները եւս մեկ խնդիր են մեր հանում. ինչպես պետք է տարանջատել, օրինակ, տնտեսվարողի հարկերից խուսափելը միտումնավոր է թե ոչ։ Քրեական օրենսգրքի այս փոփոխություններին ընդդիմացողները վստահ են, նախագիծն այդ տեսքով կյանք չի ստանա։ Առաջարկվել է հատուկ աշխատանքային խումբ ստեղծել, որտեղ տնտեսվարողները հնարավորություն կունենան բարձրացնել խնդրահարույց հարցերը։ Արարատի մարզի Գեղանիտ գյուղից դեպի Երևանի Այրացիա տանող կամուրջն է։ Այս վիճակում է այս տարվա ապրիլից։ Ամիսներ առաջ էր, որ կամուրջի մի հատվածում փլուզում եղավ, այն փակվեց վտանգավոր լինելու պատճառով։ Այսօր լրատվականն ու Շամշյան քոմը մի քանի անգամ են անդրադարձել բնակիչների համար այդքան կարևոր այս կամրջին։ Գագիկ Շամշյանի հետ զրույցում հենց այդ ժամանակ Արարատի մարզպետարանի ներկայացուցիչը վստահեցրել էր, որ կարճ ժամանակում կամուրջը հիմնովին կնորոգվի, բայց ամիսներ անցել սայլը տեղից չի շարժվել։ Այս կամուրջի հիմնովին կառուցումը, որը իրոք կթեթևացնի մայրաքաղաքը Արարատի մարզի հետ կապող հանգույցը։ Երեխաներն ամենօրեն այդ հատվածով անցնում դպրոց գնալու համար, այլ տարբերակ չունեն։ Բնակիչները կառավարությանն ու տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությանն են դիմում կամուրջը հրատապ նորոգելու համար։ Հորդոր թե կառավարությանը, թե Երևանի քաղաքապետարանին, թե Արարատի մարզպետարանն էլ չարժի դիմել, որովհետև նրանք մեկ տարի առաջ եկան խոստացան, բայց օդ դուրս եկան, որպեսի այս կամուրջը, գետապնյա կամուրջը վերանորոգեն, ոչ թե վերանորոգեն, այլ ինչպես խոստացել են, կապիտալ կառուցեն։